Ինչպես հայտնի է քնչական կոմիտեն Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանին մեղադրանք է առաջադրվել պատերազմի առաջին օրերին արեգաբարձունքը եւ հարակից մարտական դիրքերն ազատագրած անձնակազմին նահանջ հրաման տալու համար, ինչի հետևանքով ըստ իրավապահների հակառակորդն առանց դիմադրության առաջացել է եւ վերահսկողության տակ է վերցրել բարձունքը։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատարին ավելի վաղ մեղադրանք էր առաջադրվել նաեւ Շուշի եւ հարակից շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում զինվորական պաշտոնական անփութության համար։ Նա ներկայումս կալանավորված է եւ գտնվում է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում։ Այս կալանավորումից գրեթե 1 օր անց քնչական կոմիտեն 44-րդ պատերազմի ընթացքում Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը զբաղեցրած Ջալալ Հարությունյանին մեղադրանք է առաջադրում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 550-րդ հոդվածի 3-րդ մասով։ Այն է՝ ռազմական դրության պատերազմի ժամանակ ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունքը եւ նրա պաշտոնավարումը ներկայումս դադարեցվել է։ Գեներալներին առաջադրված մեղադրանք ի մասին զրուցեցին գլխավոր штаբի նախկին պետ Մովսես Հակոբյանի հետ, որը շատ կոնկրետ շեշտադրում կատարեց, թե ով պետք է գնահատական տա գեներալների արարքներին։ Մանրամասները հեռախոսազրույցում։ Խոսելու, բայց խոսելը պոպուլիստի թե չէ, ես չեմ կարող պատասխանել այդ։ Իսկ մեղադրանքի հետ կապված ի՞նչ գնահատական կտակ։ Տեսակ թե ի՞նչ պաշտոնական հաղորդագրություններ քնչական կոմիտեն տարածե պարոն Հակոբյան, թե ի՞նչ է արել Ջալալ Հարությունյանը, ի՞նչ բաց թողում է թողել եւ Միքայել Արզումանյանը ի՞նչ է արել։ Դուք կիսում եք նախաքննական մարմնի այս պաշտոնական դիրքորոշումը։ Այդ գնահատականը միայն կարա երկու հոգի այդ պաշտոնյաների գործունեության, մեկը երկրի ղեկավարն է դեմս Նիկոլ Փաշինյանը, մեկը Օնի Գասպարյանը, ուրիշ ոչ մեկի իրավունք չունի օրենքով այդ գործողություններին գնահատական տալու։ Իսկ իրենք ված զինվորականներ են եղել ձեր գնահատման, պարոն Հակոբյան ջան, ձեր գնահատականը։ Երկուստը լավ զինվորական է եղել, ու ուզում եմ բոլորն իմանան, որ հրամանատարի որոշումը, այո, հրամանատարի, եթե օրենքի խախտում, չկա օրենքի խախտում, այլ ոչ թե ինչ-որ մեկը որոշի ճիշտ է, թե սխալ, քննարկման ենթակա չէ։ Այո, հրամանատարի որոշումը, եթե իրավական խախտում չկա, ոչ թե որակական խախտում, այլ իրավական խախտում, քննարկման ենթակա չի։ Այդ որոշումը հաստատում է վերադասը, եթե վերադասը հաստատել է, ապա այդ որոշումը քննարկման ենթակա չի։ Այսինքն ձեր խոսքից ենթադրվում է, պարոն Հակոբյան, որ վարչապետը, եթե հաստատել է նրանց հնարավոր գործողությունը, ուրեմն դա քննարկման ենթակա չի, այսինքն դա ինչ արվել է, ճիշտ արվել, իսկ թե ինչ արդյունք ենք ունեցել, դա այլ խնդիր է։ Այո,